բարևներ, ողջույններ։ Ես այսօր գտնվում եմ Վայքի Հին Եղեգիս գյուղում, նոր անվանումը Արտաբույր։ Այսօր հրավեր եմ ստացել Եղեգիս տուրի կողմից։ Ահա տեսեք, այս ամենագնաց մեքենայով ես այսօր բարձրանալու եմ Սմբատաբերդ։ Վերջապես իմ երազանքը կատարվելու է։ 25 տարի է ես Վայոց ձորի բնակիչ եմ, բայց երբևիցե չեմ գնացել Սմբատաբերդ, միշտ ասել եմ կգնամ, ականջի հետև եմ գցել, բայց ոնց ասած, ոնց որ իմ մտքերը կարդան ու ինձ հրավիրել են, այսօր վերջապես իմ երազանքը կկատարվի այս ամենագնաց մեքենայով, շատ հարմարավետ մեքենա է, հետևորդներ ջան, ես այստեղ իրենց գովազդը կա, համարը կա, դուք էլ եթե գալիս եք, Երևանից եք, արտերկրից եք, կարող եք դիմել ինձ կամ զանգահարեք նշված համարով և ձեր երազանքը կիրականացվի անպայման։ Դե գնացինք, մեզ բարի ճանապարհ, մնացեք մեզ հետ, կտեսնեք ինչ դրախտավայր եմ գնում։ Ահա, մեքենան շատ հարմարավետ, սա էլ մեր վարորդը, այս երիտասարդն է ղեկավարում Եղեգիս տուրը։ Հենց սովորական ֆոտո եք չեք նկարում։ Հա։ Ահա, դե ուղևորվում ենք, հետևորդներ ջան։ Ես մտածեցի, որ գյուղում հով կլինի, բայց բոլոր տեղերում էլ շոկ է։ Մանավանդ ինձ թվում է Սմբատաբերդում ավելի շոկ կլինի, հա, որտեղ բարձունքի վրա է։ Միայն անցել եմ ճանապարհով ու տենց սարի վրա նայել եմ, որ դա Սմբատաբերդն է։ Բայց կգան կմնան էլի, օրինակ թե չեմ մանգալի, որ գամ մնամ մի երկու օրով, ինձի ոչ մեկ չզանգի, ոչ մեկ չկանչի։ Ճանապարհները նեղ են, այս կողմի վրա էլ, օй, քարանձավներ կան, չէ, քարայրներ, այնա, ժայռերի մեջ, սիրում, Մենակ Վայոց ձորի տարածքով եք իրականացնում տուրը, թե Հայաստանի։ Հայաստանով ըլլում է, որ մենք բազարից մենք Դիլիջան։ Բայց Վայոց ձորով բոլոր տեղերով, հետևորդներ ջան, այնպես որ շատ չնչին գումար է պահանջվում, որ ասեմ շատ գումար է պետք, ոչ։ Են որ Երևանից էլ ուզենակ գաք, կարող եք Վայքի Եղեգնաձորի տաքսիներով կայարանից շարժվել Եղեգնաձոր, որպեսզի մատչելի լինի։ Ավելի մատչելի լինի, մատչելի տարբերակ եմ ասում, կապնվել վարորդի հետ, խոսքի ասել ուզում են գնանք Ցախած քարեր եկեղեցի, Սմբատաբերդ, ցանկացած վայր, որ ասեք Վայոց ձորում, մեր վարորդը ձեզ շատ ապահով տեղ կհասցնի։ Հեն, ահա, ժայռի վրա տնակ կա։ Դա Ցախած քարին է։ Հա, բարձրանում ենք այդտեղ։ Մենք հիմա բարձրանում ենք Սմբատաբերդ, Աչի։ Հա, փաստորեն մենք որ այն շատինի կողմով գալիս ենք, Սմբատաբերդը ընկնում է ձախի վրա, չէ՞, երևում է ձախի վրա է։ Պարզ է։ Տեն մի կողմով ճանապարհը գիտեի։ Այն կողմով ձախի, հա, ձախի վրա է։ Բայց այդ բանով Եղեգիսով չեմ բարձրանում, մեքենայի ճանապարհ չկա։ Ճանապարհը մենակ ստիցավ։ Հա, փաստորեն մեքենայի ճանապարհը այս կողմով է։ Ոտքով էլ է հաճելի։ Օրինակ ես հով եղանակ լինի, մեծ հաճույքով ոտքով կգնամ։ Վախենալու ճանապարհներ չեն, չէ՞։ Այդքան էլ չէ։ Առաջի անգամ որ գալիս են մարդիկ վախենում են։ Վախենում են։ Այդտեղ վախենալու չի, վտանգավոր չի։
Հա։ Դե ճիշտ է, ես չեմ եկել այս ճանապարհով, բայց սովոր եմ նման ճանապարհների, ավելի վատ ճանապարհների։ Մենք ասում չնաս ջուրը քչացել է հիմա։ Գետը, Եղեգիս գետն է։ Հա։ Սովոր ենք գետի միջով ենք անցել, մնացել ենք նույնիսկ 2 ժամ գետի մեջ, մինչև փրկարարներն եկան հասան։ Տարի ջրերը ջուրը շատ էր, բոլոր տեղերում էր հենց ջրերը շատ էր։ Պատկերացրու իմ հողամասի այդ առուն անցած տարի ցամաքած էր, այդ սեզոնին ձուկ էր բերել մեր մոտ, մենք մեր հողամասի մոտից ձուկ էինք բռնում։ Իրոք Հայաստանը հրաշք է, մանավանդ Վայոց ձորը, որ չգիտեմ, իմ համար ամենահետաքրքիր մարզն է իր գեղեցկությամբ, միգուցե այստեղի բնակիչ եմ, դրա համար եմ այդպես ասում, բայց շատ շատերը եկել են, համոզվել են ու կարող են գալ, տեսնել, իրենց աշխով տեսնել, զննել, քայլել, այս գեղեցիկ բնությունը վայելել։ Դե արջերը միշտ տեղի բնակիչներ են, չէ՞։ Հա։ Այս մասերում էլ կան շատ։ Կան, բայց ցերեկները չի եղել։ Գիշերը։ Երևից։ Կան դեռ բան, բայց կանի կարծում կան։ Դուք իմանաս ամենասիրուն տեղը բարձունքի վրա։ Երևը, չէ։ Պատի բենով է թալենք։ Հա։ Սա որ այդքան կասան։ Հա։ Այն որ գյուղն է։ Էդի հորպա տեղն է։ Հորպա տեղ։ Հա, լսել եմ, բայց չեմ եղել։ Ինչը սիրուն։ Ինչը սիրուն տեղ է։ Դեղել հորպատեղի գեզերն է, հորպատեղ ջուրից մի Հա, տակ ջուր է, չէ, քարի միջից։ Աղի գոյ ջուր։ Տակ չի։ Մշտական չի, էլի ջերմուկի նման չի։ Հա, Սյունիքի մարզում էլ կա, գնացել եմ այդ։ Հատեղ էլ ինքը գեյզեր լողավազան էր, ամարձմեր այդ ջուրը տաք էր։ Հլեն ժայռերի դասավորվածությունը չկան սիրուն է։ Ես այդ կողմով եմ, որ անց է գնացել ենք, այդ կողմով եմ իմացել, որ ընկնում է ձախի վրա, այս գյուղով աջի վրա։ Նույն էլ այդ Տաթևի վանական համալիրը, որ կա, այդ ջրի բաները, սա կավե, տենց խողովակներով են ջուրը տարը, հետաքրքիր։ Հետևորդներ, գեղեցկություն, այն որ խոսքերը ավելորդ են, դու պիտի բարձունքից մի հատ կանգնես ու սենց նայես։ Բնակավայրը գյուղը ներքևում, լեռների մեջ ծվարած ու ուզում եմ նկարեմ, մամա տնդ է կանգնել, լավ։ Ու այս իմ երազանքը կատարվեց, այս մեքենայի շնորհիվ, Եղեգիս տուրի շնորհիվ։
այս համարով կարող եք զանգահարել եւ օգտվել ծառայությունից, որովհետեւ տեսակ ճանապարհը ահավոր է, միայն այս ամենագնաց մեքենան ձեզ կօգնի, որ իրականացնեք ձեր երազանքը, գաք այստեղ ու տեսնեք այս բնության հրաշակերտ, ինչ ասեմ, գանձը, ժառանգությունը, որ մեզ է հասել դարերի ընթացքում, ինչքան ժամանակ է անցել ու Սմբատաբերդի ավերակները կարելի ասել որոշ չափ պահպանվել հասել է մեզ ժայռի վրա կառուցված։ Հրաշք։ Այստեղ տեղեկություններ կան, թե ով է կառուցել, երբ է կառուցվել, դե պարզ է բոլոր մեր Հայաստանի բերդերը ամրոցները կառուցվել են պաշտպանական նպատակով թշնամուց պաշտպանվելու, հարձակումներից պաշտպանվելու համար։ Գնում ենք։ Շնորհակալություն ձեզ, անչափ շնորհակալ եմ, իրոք։ Մենակ գալը չէ, որ եկար տեսար, ես սիրում եմ նստեմ, միած սենց նայեմ, սենց շրջապատս, լեռները, վայելեմ ամեն մի սարը, քարը, թուփը ու մտքումս շատ բաներ եմ մտածում, ասում եմ տեսնես ովքեր են մեզանից առաջ նստել այստեղ, նայել, հիացել այս բնապատկերներով ու շնորհակալ եմ կառուցողներին էլ, որ ես այսօր հնարավորություն ունեմ տեսնելու, կարելի ասել ողջ Վայոց ձորը եւ շնորհակալություն նաեւ Եղեգիս տուրին, ասեմ։ Ահա։ Ես Սմբատաբերդը տեսել եմ մենակ վլոգների նկարածը տենց պատկերներով ու այսօր ինձ հնարավորություն ընձեռնվեց տեսնել սեփական աչքերով։ Օ։ Ինչքան սիրուն ա լսի։ Հրաշք։ Հրաշքա։ Այստեղ շատ տուրիստներ են գալիս, տարբեր երկրներից, ինչու՞ չէ նաև մեր երկրի բնակիչներ հիանալու այս գեղեցկությամբ։ Հով, հա, հով, զով։ Ինչքան հաստատ պարիսպները, հեսա մենք էլ կիջնենք ներքև, սենց է կարանք, չէ՞ գնանք։ Հա, կարանք այս արա հետով գնանք։ Հա, ճանապարհները տանում են, արդեն մարդիկ այնքան են գնացել, հետը ինքստինքյան մեզ տանում են պարիսպների մոտ։ Հաստատ այն ժամանակներում ցեմենտ չի եղել, չէ՞։ Ինչով են սարքել, ինչով են այս քարերը հողից եւ ձվից պատրաստված։ Ձվից։ Ես այդպես էլ մտածեցի, որտեղ վայքում էլ կալիսած կլինես է Պասկևիչի կամուրջը, էլի ձվով կավով են, ինչքան ձու են հավաքել։ Ինչքան հավեր են եղել, որ ձու են ածել։ Ինչքան հավ ա եղել, չէ։ Շատ։ Ուզում եմ բարձրանամ այդ վերևը։ Ստեղ երևի ինչ ա։ Սենյակներ են եղել։ Սենյակներն ա։ Ահա, այստեղ պահպանվել են սենյակներ, որ մնացել են մարդիկ։ Ով ա կառուցել Սմբատաբերդը։ Սմբատաբերդը կառուցվել է Սմբատ թագավորի իշխանության օրոք 5-րդ դարում։ Պատմությունները նշարում են հիմնականում 5-րդ դարը, բայց կա նաև փաստ, որ կարող է լինել ավելի վաղ, քան մինչ 5-րդ դարը։ Ես ինչքան պատկերացրեք, լսի, էսի ինչ որ սարքել են, հա, ես դրա համար։ Ինչքան հիշում եմ 2013 թվականին ա վերանորոգվել։ Որովհետև սա ոնց որ ցեմենտով արդեն սարքած,
Օ, ես կողմի վրա ինչ կա, գնամ նենց բարձրանամ, չէ, տեղը ճիշտ է նենց կլինի, սա կբարձրանամ ու կտեսնեմ այս սարի հետևում, ներքևում ինչ կա։ Ահա, տենում եք, այստեղ էլ է դժվար անցանելի տեղ, բա։ Բերդի մուտքը այն կողմից է եղել։ Հա, Հա? 3 մուտք ունի բերդը։ Ոյ։ Այն որ սրտից թույլ մարդիկ չեն կարա, չէ, գան, վախկոտ մարդիկ չեն կարա գան, բայց ասեմ, այն որ տեսնելու համար կարելի է ցանկացած քայլի էլ գնալ։ Հրաշք է, հրաշք։ Իմ երազանքը տարվեց։ Երևի մի մետր կլինի Պարիսպի Կլինի։ լայնությունը։ Մի մետրից ավել կլինի լայնությունը։ Հիմնական լայնությունը 3-ից 4 մետր է հասնում այս ներքևում, որ երևում։ Հա, իրար հետ 3 մետր Պատերի հաստատ։ բարձրությունը մինչև 12 մետր է հասնում։ Ծովի մակերևույթից բարձրությունը 1970 մետր այն վերևում։ Վերևի հատվածից, հա։ Վերևում երևի հիմնական են Բերդը աշտարակները։ նաև անվանել են Ջաղացքարի բերդ, ինչի համար ասեմ, որովհետև Հա, հին դարերում կավե խողովակներով ջուրը եկել է են բերել։ Ծախացքար եկեղեցուց։ Դրա համար անվանել են Հա, ջուր են Ջաղացքարի բերել։ եկեղեցի։ մետր դա այսպես որ գնում ես։ Մետր չկա, որ Հա? ինչ-որ մեկը չափած լինի։ Հենց սենց այդ հատվածնա թե ավելի հեռու է գնում։ Ինքը 6.5 հեկտար է Բերդի ընդհանուր տարածքը։ 6.5 հեկտար։ Բերնով ես ասում, չէ՞։ Այն որ մեկ բերնով ես ասում։ Ասելը հեշտ է, հետևորդներ, իրոք։ Այ նայ, մենք այն ճանապարհով ենք գնացել, այտենց գնացել ենք դե Բանջարբանի, միշտ էս վերևի մասում երևացել է։ Ես մտածել եմ, որ այս կողմով է ճանապարհը մեքենայի։ Ինչքան լավ է։ Բայց դե վտանգավոր է։ Առավոտյան ժամերին, որ 5-ին, 5:30, որ լույսը նորից սկսում է բացվել, որ բարձրանում ենք ստեղ, քարայծերին այս պատերի վրա տենում ենք ոնց ենք քայլում։ Քարայծերի բնակավայրն է դարձել, հա։ Գիշերները հետևաբար իմ կարծիքով գալի քնում են ստեղ։ Իրանց Ապահով է էլի ավելի։ ապահով է պաշտպան։ Ինչպես հայրով է պաշտպանվել թշնամուց, այնպես էլ քարայծերը գայլերից, արջերից։ Չէ, իշնենք գնանք։ Իշնենք գնանք։ Ես էլ ուր գնացի, քարերից չպրծա։ Նորից էլի սենյակներ, չէ։ Հա, սենյակներ, մարդիկ ապրել են։ Սրանք սենց պահպանված է եղել, թե փլվելա դրել են իրար վրա երևի։ Կա տարիների ընթացքում փլված լինի։ Հա։ Որտեղ պեղումներ են անում էլի ստեղ, գալի պեղումներ են անում։ Անցած տարի էլ եկել են պեղումներ են արել։ Այդ ժամանակ կուզեի գայ։ Մարդկա իր համար էսի սովորական բան է, այն որ մարդու տեսակ կա, որ չի էլ ցանկանա գալ տեսնել, բայց այնքան մարդիկ կան, որ պատրաստ են երկրից երկիր թռնել, գալ ու անպայման այցելել, գալ Սմբատաբերդը տեսնել։ Եթե գաք, էլի եմ ասում հետևորդներ, հիմա էլ ուշ չի, աշնանն էլ է շատ գեղեցիկ լինում, կարող եք ինձ ասել, ինչու՞ չէ նաև համարը կտեսնեք, կազմակերպեք գալ այստեղ մի հատ լավ ժամանակ անցկացնել։ Քանդվել է։
որ գրպաններս միկրոֆոններն չեմ կարող թռնեմ, թե չէ ես հիմա թռել էի։ Բադաշ չեմ գնաց, այդ տեղը պիտի հանեմ։ Ես պատրաստ եմ այստեղ ժամերով քայլել, ման գալ ու չհոգնել։ Քրեսիա, Հա։ մի մուտք են որ բարձրացանք, այն Հա։ մեկն են Ստեղից էլ է մուտք եղել։ Հա, 3 Երևի սենց են եկել, հա։ ու գախնի մուտքեր էլ ա եղել, որ Ինձ մեկը թվում իջել է է։ Եղեգից գյուղ, մեկը Արտաբուն գյուղ։ Բայց այդ մուտքերը հիմա փակ էր, երևի տարիների ընթացքում Գետնի տակով, Հա, չէ։ երկրաշարժներից Միշտ էլ, փակվել է։ լսի, միշտ էլ հին ժամանակներում բերդերը որ կառուցվել են, կինոների մեջ էլ, չէ, տեսած կլինես։ Հա։ Իրանք ունեցել են գաղտնի մուտքեր, չէ, որ գետնի տակով թեկուզ այդ պատերազմ ա եղել, ժողովուրդը փրկելու ճանապարհ ելք են սարքել գետնի տակով մուտք։ Մամա տենքան ա եկե տեսել, դրա համար նստավունդ է։ Ստեղ ինչ ա, այստեղ ինչ ա, հա աստիճաններ ա, տես, աստիճաններով իջել են, բայց ինչ ա այստեղ, չեմ կարա ասեմ, մի հատ հələ իջնեմ, էլի հետաքրքիր ա, ստեղ ինչ ա եղել, բան էլ կարող ա ես գլուխ չհանեմ, բայց կարևորը կտեսնեմ, բայց որ իջամ, դժվար թե հելնեմ, իջնեմ թե չիջնեմ, ինչ ա եղել այստեղ, գաղտնիք է, մութ, ինչ որ քարերի վրա էլ բան գրած չկա, կարող ա ջրհոր ա եղել, հա? Ոսկի, որ ջրհոր լիներ, Կամ ինչ-որ կարող ջուրը, է թաքստոց եղած լինի, ինչ-որ զինամթերք պահած լինեն, որ ավելի մոտիկ լինի, հարձակվողներին կարանան հետ մղեն։ բա այնքան Կարա լինի, բաներ չէ՞։ կա, որ չգիտենք պատասխանները, ինչ է եղել այստեղ, չեն կարա ասենք, ճիշտը ոչ ոք չի կարող ասել, անհայտ տեղ, նույն էլ երևի ստեղ ա, հա, տես նույն էլ ստեղ ա մի քիչ մեծը, չէ, մեծը էլի աստիճաններով գալիս ես, իջնում ես, ինչ շինություններ, ինչ որ տենց խաչքարեր, բան, փորագրած բաներ չկա քարերի վրա, ինչ որ մի բան գրած, Չէ։ նայում եմ չկա էլի, ինչ որ թվական, մի անուն, Իմ կարծիքով կարա զենքերի ինչ-որ պահպանման տեղ լինի, որ ներքևից հարձակվելու դեպքում ստից մոտիկ լինի, միանգամից պաշտպանվեն իրանք։ հա, Չնայած դա մենակ եզրակացություն է, իրականում ոչ մեկը չի կարա ասի, հա, ինչ կարա ոչ լինի։ մեկ չի կարա ասի, մի հատ նայեք ստեղ, ահա, էլի մուտք կա, ինչ կլոր գեղեցիկ շինություն, կառույց, այսեց նայեք, Սարի լեռան վրա, բարձր տեղ, որ երևա ամեն ինչ, բայց դե որ նայում ես, այս սարից էլ էլի բարձր սարեր կան, նայեք, ինչքան բարձր ա։ Բա այստեղ էլ հայտնվեցի հետևորդներ ջան, ձեզանից շատերը չեն կարող գալ եւ հնարավորություն եմ տալիս այսպես դիտելու, նայելու ավելի մոտիկից հիանալու այս բնության հրաշքով, մարդկային ձեռքերով ստեղծված, իհարկե կան բնության հրաշքներ, որոնք բնականից են, սա մարդու ձեռքեր է կպել ու այս հրաշք կառույցը հասել է մեզ։
պահպանվել է մինչև մեր օրերը այս տեսքով, որի համար էլի գոհ ենք, կարար լրիվ ավերված լիներ, որ մենք ընդհանրապես գաղափար չկազմեինք, չիմանայինք այս բերդի մասին։ Ահա, այստեղ էլ որ գաք, ոտքով լինեք, հոգնած լինեք, կարող եք զանգել եւ րոպեների ընթացքում մեքենան կմոտենա ձեզ, կիչացնի ներքև։ Ահա, այստեղ վերջացրեցինք մեր շրջագայությունը, տուրը, հիացած, վախեցած չեմ կարող ասել, հիացած, զարմացած գնում եմ, իջնում եմ ներքև։ Թե չէ որ բնություն սիրում ես, ամեն ինչ սիրում ես, վախենալու ոչ մի բան չկա։ Մանավանդ որ մեքենան էլ կարգին մեքենա է, տուր ծառայությունը եւ այսքան ժամանակ ոչ ոք դժգոհ չի գնացել, չէ՞։ Բոլորը ուրախ գնացել են։ Ուրախ, հյուրասիրված։ Այո։ Սա էլ ցախած քարեր տանող ճանապարհն է։ Մի քիչ քարքարոտ, դժվար, բայց դե անցանելի է, կարևորը։ Այստեղ ճանապարհը քիչ լավ է։ Սիվանա։ Քասար ճանապարհն է։ Սոկտեմբեր, նոյեմբերին ռոճիկը ծնծաղիկներ ապերում աշկալը։ Դաշնամային ծնծաղիկներ, ծնծաղիկ։ Են որ են մուքը։ Ծնծաղիկ չի։ Են մուք որ կա։ Ծնծաղիկի հա նման, հա ինքը, դուսի ծնծաղիկի նման, բայց Նրի ծնծաղիկի նման։ Ստե անասուններ էլ կա, սուբայա, հա, մնում են սարը, հա, սարն, հա, սարի կյանք։ Ոնց տարի թում էինք այնտեղ, քաղաքից մարդ էին գալի, տանում էին դիսպոներ էին առնում, բացում էին առնում, լոբի էին ցանում եւ շատ լավ էր։ Հա, սարի կյանքն էլ է լավ, օրինակ ես սիրում եմ, կգամ ամիսներով կմնամ։ Ոյ։ Հա, ինչ ես նայում, բու, զարմացել են։ Մարդա գալիս է, էլի, մարդա գալի։ Ինչ եք զարմացել։ Բանն է, սար որ նստում են, Հա։ Օշիվանքա, ոչ։ Խաղում եմ։ Այդքան ամեն օր էս էլ եկեղեցին, հա, ցախած քարեր։ Ինչա տենց կոչվե։ Ծախած քար, ծաղկած, Ծաղկած։ քարի մեջ ծաղկած։ Ծաղկած քար։ Ահա հետևորդներ, սա էլ ցախած քար եկեղեցին, որը գտնվում է Սմբատաբերդի դեմ դիմաց էլի կարելի ասել հարևանությամբ, մենք այն բարձունքի վրայից, ես այն բարձունքի վրայից նկատեցի, սա էլ ահա մի հատ հեռվից ցույց տամ Սմբատաբերդի ոլոր մոլոր ճանապարհը, նայ ուր էին գնացել, այն մի սարի գագաթից եկանք այս մի կողմը, տեղափոխվեցինք, որ թվականին ա կառուցվել կա, 1040 մեքենա դեղ գրած է, հա, դե ինչպես միշտ այստեղ հյուղարկավորվել են, հա, եկեղեցու ծառայողները ըստ իրենց կոչումների է, ես խոսքի ումաստիճանը բարձր ա եղել, ուրիշ պատկեր ա լինում, տենց հարցրել եմ էլի, հա,
Հա, ըստ կոչումների այդ նշանները, ով Եկեղեցական էլի։ հա, ով ինչ պաշտոն ա ունեցել։ Հետո ես խոսքինայի մի անգամ հարցրեցի, ասում եմ ինձ էլ տեղ են խոսքի հյուղարկավորված թաղված, որ ակամա քեզնից չես ուզում, չէ, ոտդ դնես անցնես, մտածում ես, որ բանա, մեռած մարդ ա, չէ, մահացած ոնց որ անարգես էլի, բայց ինձ քահանան ասես տերտերը, որ իրենք են ուզեցել, որ թաղվեն այստեղ, որ դու իրենց տրորում ես, ոնց ասած, տենց ոնց որ հիշես, էլի, միշտ հիշվեն։ Դրա համար, բայց դե էլի մենք այսպես ճանապարհները չենք ուզում տրորել, ահա։ Այստեղ էլի քանդակներ, հայերեն տառեր, որոնք չգիտեմ ինչի հատուկ մարդ է պետք, որ լուսաբանի, կարդա, թվական, խաչքարեր։ Այս կողմի վրա էլ կգնանք, բայց դե մի հատ մտնենք եկեղեցի։ Փառքդ շատ Տեր Աստված, փառքդ շատ Հիսուս ջան, թող իմ ազգին առողջություն լինի, հաջողություն լինի, մեր երկիրը պաշտպանված լինի, ինչ ասեմ, բոլորին հաջողություն։ Դե մի հատ էլ մոմ վառենք։ Լուցկի կա չես թե։ Ասես տվեց վառ էլի։ Ես մի մոմն էլ վառում եմ իմ հետևորդների համար, որտեղ գնում եմ, որ եկեղեցի, սուր, վանք, պարտադիր հետևորդների համար էլ եմ վառում, որ առողջ լինեն, լավ լինեն, բարձր տրամադրություն ունենան, ամենակարևորը առողջությունն է, մնացածը ինստինկտյան կլինի։ Հա։ Դե պատկերացրու, ուրեմն այս տարածքներում շատ բնակավայրեր ա եղել, շարժը շատ այլ է, կարելի ասել տվյալ ժամանակահատվածի այն արդիական վայրն ա եղել, էլի, որ եկել են, չէ, կառուցվել ա։ Դա քրքիր ա։ Ու այս ամենը կառուցվել է մարդու ձեռքերի միջոցով, առանց տեխնիկայի, չէ, առանց վերամբարձ կռունկի, այո, ու որ նայում ես ասում ես ոնց, հա, ոնց են կառուցել։ Հա, ուսուցանել են, հա, սովոր։ Դե հին ժամանակներում վանքերում են, չէ, սովորացրել գրել, կարդալ, հաշվել, տարրական բաները։ Ահա։ Հետևորդներ ջան, շատ բան չեմ նկարում, մենք շտապում ենք էլի տեղ, այսպես մի հատ սիրուն գողտրի գեղեցիկ վայր է,
այնպես որ դուք ինքներդ կարող եք գալ, դիմել Եղեգիստուրին, մեծ հաճույքով, մեծ համբերատար, տենց ուրախ զվարթ ձեզ կբերի այստեղ, դուք էլ կտեսնեք։ Պատկերացրեք ժամանակի ընթացքում ինչքան շատ, մարդաշատ, նույնիսկ ես այնց ասացին, որ այստեղ ուսուցանվել է, երեխաներ, մի խոսքով մեր հայերենը, հայոց լեզուն այստեղ պահպանվել է, հայոց լեզու, որ չմոռացվի դեն ժամանակներում միշտ սովորեցրել են վանական համալիրներում, դպրոցներ չի եղել, այստեղ նման տեղերում են, թեկուզ հենց են հասարակ բաները գրել կարդալը սովորել ու տեսեք ինչքան ծառայողներ է ունեցել եկեղեցին, ովքեր թաղված են եկեղեցու բակում։ Խաչքարը այստեղ էլի քանդակներ, փոքրիկ տեղ, ինչ է գրած, տառերը, հետևորդներ, ինչպես միշտ լույսը, որ թափանցի այստեղ, էլի սենց, և այսպես և հետ գնանք, Տերը պաշտպան բոլորին։ Այս տոշնի իմ հաց ուտելու պատմությունն է։ Վլոգը էլ ավելի հետաքրքիր կլիներ, որ մի հատ էլ արջ տեսնենք։ Այստեղ արջերի երկիրն է, արջերը շատ են Եղեգնաձորի գյուղերում, այս մանավանդ այս տարածքներում։ Հա, մի անգամ շատինում բանջարից գնում էինք, տեսա, մտել էր տունը։ Դեռ կարաս նկարելուց ասես նա արջը գնաց։ Մեկը չի եղում։ Նա արջը գնաց։ Նա արջը գնաց, անցավ սարը։ Հետևորդներ այս դիմացի վրա, որներ հորբադեր, հորբատեղ գյուղն է, Եղեգնաձորի գյուղերից է, էլի գեղեցիկ գյուղ, հեսա շուտով այնտեղ էլ կայցելենք, գեյզեր կա, տաք ջուր է ժայթքում, գնանք տեսնենք, հետ էլ մեր բախտից, կլինի թե չէ, ժամ ունի, պատարակ ունի, հավես ունի, տենանք հավեսը տեղն է, եթե մարդ չեն։ Ստելա մարդունել։ Այսօր Եժվելու ենք, եթանք գետի մեջ կաշենք աստեղով կայնիկ, սեղանը անենք դնենք գետի մեջ հաթորդերով նստենք։ վերջում տունն ալնելու, տունը կա ու կա, հա։ Զբաղված են բոլոր տեղերը։ Դեք կարաջան, արջի կերակուրն է։ Չեն ուտում ձեր։ Ուտում է։ Ամենալավ տեղը, հով, զով, սեղանը կա, ջուրը կա, նստարանը կա և մենք էլ իջանք։ Մաքուր պահեք, չէ, մեկա, թափողը կթափի, հա, կարան, չէ, վերցնեն, տանեն, կցեն, ամեն մարդ պետք է տարածքը մաքուր պահի։
Չէ, դիթոմն ալա։ Մատեր թելախանտուրը։ Հետևորդներ եւ այստեղ էլ որոշեցինք հաց ուտել։ Եղեգիստուրը կազմակերպել է հյուրասիրություն, ուրեմն հետաքրքիր էր, վերևում երկու տեղերում զբաղված էր, ճիշտ է նստելու տեղեր կար, էլի աղբյուր, բայց զբաղված էր տարածքները, մենք էլ եկանք այստեղ էլ է շատ հարմար, հով, զով, հարմարավետ ու սեղանն եմ պատրաստում։ Հարմարավետ է, խորովածել կարակ բերեք այստեղ անել կամ սարքած բերել, մի խոսքով կարևորը որ կարող եք գալ, բարձրանալ Սմբատաբերդ, դիմացում ցախած քարեր, վերջում էլ կարող եք իջնել այստեղ բնության գրկում ձեր հացը ուտել, ճաշակել, վայելել, ձմերուկն էլ գցեցինք ջուրը, որ սառի, ահա Եվ այստեղ էլ, ինչպես միշտ, որպես ես բնության սիրահար, պիտի տեսնեմ ինչեր կան, չէ, ահա, Կարաջան, հետևորդներ արդեն սևանում են, արջի կերակուրը, մի քիչ դառնահամ է ինքը, շատ կան արջեր, անցած անգամ դե նկարեցի շատինում էր արջը ցերեկով գյուղի մեջ, ամենը, որպեսզի դուք այս ամենը տեսնեք, գաք, պտտվեք, ման գաք, ֆռաք, մի խոսքով բարձրանաք Սմբատաբերդ, ինչպես երազել եք, չի ստացվել, մեքենա չեք ունեցել կամ հարմար չի եղել ձեր ծանոթներին, ապա դուք կարող եք դիմել Եղեգիստուրին։ Ես էլ կարող եմ ձեզ հետ գալ, ընկերակցել ու մի հետաքրքիր ժամանակ անցկացնենք, ասեմ, եթե էլի մեքենա չունեք, Երևանից եք, խնդիր չի, մեր Վայքի, Եղեգնաձորի տաքսիները Սասունցի Դավթի կայարանի մոտից, լույսը բացվում է ժամը 8-ից գալիս են Վայք, Եղեգնաձոր, համ էլ մատչելի կլինի, կարող եք տաքսիներով գալ, Եղեգնաձոր, զանգել եւ կմոտենան ձեզ, ձեր ցանկացած վայրը կբերեն, լինի թե Վայոց ձորի սարերում, լինի թե Եղեգնաձորի գյուղերում էլ շատ հետաքրքիր վայրեր կան, տես, հեսա գնալու ենք դիմացի գյուղը, աղբյուր կա, գեյզեր կա, այնտեղ էլ շատերը, ես էլ եմ առաջի անգամ տենալու, որ Վայոց ձորի բնակիչ եմ, չի նշանակում, որ բոլոր տեղերը եղել եմ, ոչ, համ ժամանակ չի եղել, համ մեքենա չի եղել, բայց սա հետաքրքիր լավ առիթ էր, ստացա այս հրավերը, շնորհակալություն եմ հայտնում իրենց, շատ հյուրասեր, իրենք էլ իրենց կողմից կազմակերպել են հյուրասիրություն, մի կտոր հաց կուտենք, այն ամենակարևորը մաքուր սրտով, կտեսնենք էլ ինչ ենք անում, մենակ թե գնանք հորպատեղ, այդ գեյզերը դուրս գա ժայթքի, ասում եմ, որ դա էլ ժամ ունի, պատարակ ունի, հավես ունի, կարելի է ասել հավեսովը, տեսնենք հավեսը կգա, որ դուրս գա, մենք տեսնենք, ահա, ամեն հարմարություն կա բնության մեջ, լավ է, որ հովտեղ տենց աղբյուր էլ կա, ջուր, և մենք էլ լվացվենք ու գնանք մի կտոր ճաշակենք։ Ահա, հետևորդներ ջան, նայեք ինչ հյուրասիրություն են կազմակերպել, էլ բոխի, էլ ինչա հավ, խորոված, տնական պամիդոր, վարունգ, մրգեր, բոլորը հողամասի, հա, բոլորը հողամասի հետևորդներ ջան, գյուղական համեղ ուտելիքներ։ Այո, ամենալավը, ամենահամովը, ամենաբնականը։ Ամենասպասված։ Այո։ Հացը կերանք հետևորդներ ջան և այստեղ ենք ասում կոֆե խմողներ հավաքվեք, կոֆե ենք խմում, բայց այս անգամ դաշտում ենք, բայց օջախի կոֆե չենք խմում, գազ օջախի կոֆե ենք խմում, օջախի կոֆե չի։ Բա, մեզ էլ այստեղի կոֆեն։ Ամենալավ ձմերուկը։
Ընտրեց լավագույնը։ Ճակավ, ձենից զգացում է, որ լավն է։ Բա լավն է, էլի, լավներ էլի տվե։ Վառեցիր քեզ։ Տանակով ես ծերս կրել։ Կամանց։ Այդ դանակ չէ, այդ ինչ են ասում, շտիկ նոժը։ Հա։ Կոֆե խմողներ հավաքվեք։ Հետևորդներ ջան, դուք էլ կարող եք այսպիսի հաճելի պահ անցկացնել։ Իհարկե, եթե դիմեք Եղեգիս տուրին։ Ման կտա, կպտտացնի սենց Եղեգնաձորի տեսարժան վայրերով, գեղատեսիլ վայրերով, էլ Սմբատաբերդ, էլ եկեղեցի, էլ գեյզեր։ Ինչու՞ չէ, նաև այստեղ գիշերակացել կա։ Եթե շատ հավանեք, չուզենաք գնաք տուն, դրա ճարն է կա։ Վրան է կտա, իրենց այգում։ Վրանատեղիներ էլ ունի։ Վրան էլ ունի, ամեն ինչ, մի խոսքով վնես բան չկա, որ չլինի, իրենց տունն էլ հարմար է, գետի ափին, արջը հաստատ չի գա, կարող եք մնալ վրանների տակ, դա էլ իր հետաքրքրությունը ունի։ Եվ կասեմ, հա, մեծեք։ Երկու հատեր, մեկը վերցին են։ Սից պրծան, հիմա էլ ձմերուկն է, որ մեղուները գան։ Տեսեք, նստարաններն էլ քարից են, բնական, ամեն ինչը բնական է այստեղ հետևորդներ, բնական։ Կոֆեն էլ խմեցինք, ձմերուկն էլ կերանք, շատ հաճելի օր անցկացրեցինք, իրոք հավես է, այն որ մի պահ կտրվում ես ամեն ինչից, մոռանում ես, որ տանը գործերը քեզ են սպասում, ամեն ինչի մասին մոռացվում է բնության մեջ։ Հիմա երեխեք լնեին, ես ջրի հետ ենքան կխաղայն։ Ռիքա, սաղն է կցի ասում։ Եվ ահա այսպես պետք է լինի, ամեն մեկը, որ գնա բնության մեջ, հաց ուտի, թափի, գցի, թողի գնա, մեր տարածքը բնությունը աղտոտված կլինի, վերջում հավաքվեց ու աղբը տանում ենք մեզ հետ, համապատասխան վայրում լցնենք։ Ահա լքում ենք այս գեղեցիկ տարածքը, գնում ենք ավելի սիրուն տարածք։ Մասուրը հասել է։ Վերևը չէր կարող։ Հա, ներքե։ Վերևը հետո փոքրել էր, է։ Հա։ Մեր մոտ էս տարի վայքում լավ մեծ է մասուրը։ Բնությունը իր օրենքները ունի։ Մի հատ ճանապարհ էլ կա, որ ջուրը լցնում ես, փոխանակի իջնի հելնում է վերև, չէ՞։ Բա բնության օրենքներ, գաղտնիքներ անբացատրելի։ Ժայռերը։
բատեղ։ Հետևորդներ եկանք հոր բատեղ։ Շունը մեծ, քեքը։ Էշունը չկծի։ Իրար հետ Դաշտը գնա գոլ։ սիրուն գյուղ էր։ Հա, փոքր սիրուն գյուղ։ Ես այնքան շատ եմ սիրում գյուղը, իմ համար վատ գյուղ չկա։ Այսքան ճանապարհ գնում ենք հետևորդներ ջան, որ գեյզերը տեսնենք, հեն էլ հարց է, բախտի բան է, ջուրը կլինի թե ոչ, տեսնենք, կարելի է ասել գնում ենք բախտներս փորձենք, ինչ էլ սոլ քորեր են, ժայռաբեկորներ, ոյ, հա, քարեր, ժայռեր, իսկական տուր էր այսօր, հա, են էլ ինչ տուր, լավ, հավեսին տուր են, որ բոլոր տեղերը մանեկ է, ի շնորհիվ ձեզ, դե պոպոկներն էլ միշտ կա, Ղայոց ձորի գյուղերը լի են կուզանիներով, Սա էլ ժամանակի ուրախ ավտոբուսն է եղել, երևի։ Հա։ Կյանքը եռացել է, եռուզեռ է եղել։ Պատկերացրեք մարդիկ վայրից վայր են տեղափոխվել, աշխատանքի, չէ՞, ուրախ։ Հա։ Վերջում մնացել են, վերջում էլ որ տուն են եկել, ասել, խոսացել են, վայ, լավ, հասանք տուն, գործից պրծանք, հասանք տուն, ահա, ուր են գնում, հեսա կտեսնեք, ինչի համար են գնում, հեսա կտեսնեք, ես էլ մարզայի սարեր կլնեն, հաստատ, չէ, Ես տեսա, դու տեսար, հաստատ մարզայի սարեր են, ավազոտ սարեր։ Ճանապարհներն է։ Ամբողջը վայրի մրգեր են, շլոր, խնձոր, տանձ։ Չկա, տխուր է։ Բարև ձեզ, աղջներս չբերեց։ Հետևորդներ, ահա այս քարի միջից է ժայթքում գեյզերը, որ այս տարածքն էլ պատկանում է հոր բատեղ գյուղին, այսքան եկանք, խռովել է, չի գալի, չէ, չէ, բայց ափսոս չի գա, համոզելու վրա է, ինչ կլինի, այսքան տեղ եկել եմ, օրերից մի օր, այսքան տեղ եկել եմ, եղեգիս տուրի հետ, խնդրում եմ, էլի արի տենյանք, ինչ կլինի, համոզելու վրա է, չի գալի, այս ջրից է, չէ, սենց գույն ստացել, հետաքրքիր, հա,
Տարածքն է կա է սիրուն ծառերը բան հավեսին։ Արի էլի մեծ սպասում ունեի, որ կտեսնեի, միշտ ինտերնետով եմ տեսել, որ ջուրը ժայթքում է, համարյա 1 մետր բարձրանում է, բայց դե այսօր չկա։ Խնդրում եմ գոնե գոս։ Ձենը չի գալի, չէ։ Չէ։ Հետաքրքիր կլներ, որ սենց ուզենայի նայել ջուրը տարերեսիս։ Հա։ Ոչինչ, համաձայն կլնեի, մենակ թե գար։ Լավ չի։ Հետաքրքիր, այս ջուրը Էս արվի ջուր է։ այս ջուրն է լցվում ստե, թե էսի ընդերքից է գալի, հա, խորը տեղից։ Բա էսի մարդիկ են սենց սարքե։ Այդ եմ ասում է, լրիվ փակել էին, որ ջուրը դուրս չգար, մարդ չգար ստե։ Հա, Բայց դուրս եկա։ դուրս եկա։ Տենց ինչ-որ բան սարքին, հետո ինքը։ Հա, բայց ինչի չգան, կարելի էր սիրուն տեղ սա։ Ձենն էլ չկա։ Չէ, շարժվում։ Չկա։ Լավ չի։ Ամեն տարի, բայց համարյա միշտ կա։ Էս տարի է, տենց որ։ Հա։ Ահա։ Այստեղից է ջուր։ Հա, Ահագին խորն է։ խորն է։ Չի գա, հույսեր չկա։ Չի շարժվում, չէ։ Իս ձեն է հանում։ Տեսեք աղի կուտակումներից ինչ գույն է ստացել քարը։ Երկաթային մասը, հա, դա։ Հա, ինքը երկաթ է ավելի շատ ջրի մեջ, որ տենց կարիշնիվի է էլի դարձե։ Չի եղել, երևում աստղի, ջուրը թարմի չի։ Կարող ասենք գիշեր եղած է։ Ինչ է սորը ջուր, զուլավ, սորը ջուր։ Սենց, իհարկե այս ջուրը չի Երևանով էթակներ։ հա, չի ժայթքում։ Այստեղից տեսնենք ուր է գնում։ Հա, հետաքրքիր է։ Տեսեք, այս ջրից ամբողջ այսպես երեսել։ Այստեղ էլ Օ! Ինչքան սիրուն է, լսի։ Շատ սիրուն է։ Հետաքրքիր է։ Ժանգի նման։ Հա։ Սիրուն տեղեր։ Բնության հրաշքներ մեր Վայոց ձորում։ Հորբատեղում, այս ինչ հրաշք վայր է, առաջի անգամ եմ, որ ասել եմ քթիս տակը, մարդիկ աշխարհից աշխարհ են գալիս, որ տեսնեն քթիս տակը, ես չեմ եկել, լսել եմ, բայց չէի տեսել։ Եվ շնորհակալություն կրկին ումը Եղեգիս տուրին։ Ռուդիկին։ Հա։ Հա։ Շատ հավես է։ Ափսոս, որ ջուր չի գալի։ Հրաշք։ Հետևորդներ, ահա, այսենց գալիս է։ Այսենց ջուրը ու ներքևը, լեռները, սորերը, բնությունը, օй, ինչքան առատ են ջրերը։ Բա եկեք տեսեք, հետևորդներ, սենց պահը բաց մի թողեք, կարող եք մի կտորել հաց ուտել, վայելել, լսել բնության ձայնը, դնչել սարերի մաքուր օդը, այստեղ ոնց որ թե գարուն լինի, ամբողջը կանաչ է, նայեք, կանաչ, ոչինչ չի չորացել, կանաչ է, ծառերը,
Բայց մի ժամանակներով վեճն եկել է։ Կարող եք գալ այդպես մարտաշիկան ես ինչի Հետևորդներ ջան, են որ ասում են աշխարհը կլոր է, մարը սարին չի հանդիպում, մարդը մարդուն հանդիպում է, չէ՞ ես հանդիպեցի Աշոտի հետևորդներին, որովհետև Աշոտի անունը տվեց։ Աշոտի ընկերներին։ Աշոտի ընկերներին եկել են բնության գրկում, դուք էլ մեզպես եկել եք, որ գեյզերը տեսնեք, այնքան համոզեցի չեկավ։ Երեք եղել է, բայց Հա, չեկավ։ Չեք շտավում կարող սպասեք։ Հա, հավանականություն կա։ Երևանից են եկել, տեսնում եք, չէ, հետևորդներ, Երևանից եկել են մեր Վայոց ձորի գեղեցկությամբ են հիանում, բայց չեք, ամաչում ժողովուրդ, սեղան են գցել, էլստե, բահ։ Ես էլ եմ հողամասում սենց խորովում, սարքում, իմը բնական է սաղ, քաղում եմ, էփում եմ, կոֆեն խմում եմ, համեցեք հողամաս, կանուշ արեք, Facebook-ից, այ, Facebook ամեն ինչ խաբար է տալի, չէ? Բահ, սա գալենստ է, բահ, համով, Այս օջախի վրա է մի հատ կոֆե եք դնում, ասում եք կոֆե խմողներ, հավաքվեք, վայ, կոֆե չեմ բերը, Այդ լսել եմ կոֆե խմող։ կոֆե խմողներ, հավաքվեք, կոֆե չեմ բերը, կոֆե չունեն, վատա, տխուրա, Էլի մեծ ավտոներով է հնարավոր։ չէ, սովորական ավտոն էլ գնում է, ոտով էլ, սովորական ավտոն էլ, Ոտով ամենալեզին։ ամենալավը ոտով է, մանավանդ, որ ջղայնացած ես լինում, կամ մեկ բաժակ խմած։ Ես էլ եղեգից տուրով եմ եկել։ Մեր երիտասարդը տուր է կազմակերպում, ցանկացած տեղից խոսքի Երևանից գաս, մեքենա չունենաս, ամենագնացով հանում է վերև, Սմբատաբերդ։ Գնացիք Սմբատաբերդ, գնացել եք։ Հա։ Դե ձեզ հաջողություն, Աշոտի հետևորդներ։ Աշոտին կբարվեք։ Ասեք 890-րդ պատմիչիկը։ 890։ Ուսամ մյուս տարի կգաք մեր հողամասով, սիրուն սարքած, հավեսին, ուտելիքներն է իմ ձեռքի պատրաստած։ Հաջողություն, լավ մնացեք։ Դե չենք խռովում, չենք վիրավորվում, թող վատ բաները սենց լինեն մարդու կյանքում, չէ՞, այսօր չտեսանք, մյուս տարի կտենանք, չենք, վաղը վիդեո կտենանք, չենք նեղվում, ես էլ ասեմ չեն Աշոտի անունը տալի, դու մի ասամ հետևորդները, չէ, ես ուր գնում եմ առաջ չափազանցնելու ճանաչում են, Երևի, ինչ կլի։ Բարև տատի։ Բարեց վարորդներ։ Ժողովուրդը մեկ աշխուժան Հա, էլի ասեմ, ես ինչ ավտո եկավ, ես սկորին եկավ, միլիցան եկավ, հա։ հանդիպեն, տեսնում Հա։ ժողովուրդը։ Ես սա մտի հետները չեն ունեմ։ Հետևորդներ իմ օրը շատ լավ անցավ, ես գոհ եմ, շատ գեղեցիկ վայրեր տեսա, լավ մարդկանց հանդիպեցի, հիմա էլ գնում եմ տուն, վայք։ Ձեր օրն էլ կարող է այսպես լավ անցնել, եթե դիմեք եղեգից տուրին և գաք գեղատեսիլ վայրերը ման գաք։ Լավ եղեք, հաջողություն, չմոռանաք, բաժանորդագրվեք ու լայքեք։ Ես վայքում չեմ, բայց դուք լայքեք։